Հուլիսի 16-ի առավոտն է, մարդիկ եկել են Երևանի Գրիգոր Լուսավորիչ մայր եկեղեցի մասնակցելու տոնական պատարագի։ Հայոց եկեղեցին պայծառակերպության տոնն է նշում։ Տոնական պատարագին ընթերցվում է Հիսուս Քրիստոսի Թաբոր լեռան վրա պայծառակերպվելու ավետարանական հատվածը։ Պայծառակերպություն կամ այլակերպություն, այսինքն մենք պարտավոր ենք Քրիստոսի բերած քարոշչության փրկությամբ այլակերպվենք, դառնանք այլ մարդ։ Մաքրվենք հոգով, մտքով, սրտով, որպեսզի էլ ավելի շատանա մեր մեջ բարությունը, սերը, քկշանքը մեկս մյուսի հանդեպ։ Եկեղեցին պայծառակերպված Հիսուս Քրիստոսի ներկայությունն է մեր երկրում, մեր իրականության մեջ։ Մենք այստեղ ենք, որպեսզի պայծառակերպությունից մաս և բաժին ունենանք մեր կյանքի մեջ, պայծառանանք Քրիստոսով, քարոզում նշեց պատարագիչ Տեր Առնակ Քահանա Հարությունյանը։ Պայծառակերպության տոնին կարող ենք հաղորդակից լինել նախ և առաջ պատարագի մասնակցելով, հիշեցնում են հոգևոր դասի ներկայացուցիչները։ Իսկ ջրախաղը կամ խնջույքը կարող են հաջորդել սրբազան արարողությանը։ Մի քիչ տարօրինակ է, երբ շեշտադրումը դրվում է ջուր սրսկելու վրա։ Հիմնականը դա տոնը պիտի սկսվի պատարագով, որովհետև մենք քրիստոնյա ժողովուրդ ենք։ Գրիգոր Լուսավորիչ մայր եկեղեցում շատերը պատարագամատույցով հետևում էին արարողությանը, աղոթում, վերապրում էին պատարագի սրբազան խորհուրդը։ Շատերը թղթի վրա գրում էին հարազատների անունները, որպեսզի բժշկության կարգի ժամանակ եկեղեցու սպասավորները աղոթեն ապաքինման կարիք ունեցողների համար, և վաղը հոգեհանգստյան կարգի ժամանակ հիշատակեն նաև իրենց ննջեցյալներին։ Եկեղեցու պատերից դուրս մայրաքաղաքի բնակիչներն ու հյուրերը տարվել են պայծառակերպության տոնի ժողովրդական սովորույթներով։ Կարապի լճի տարածքում ջրախաղով հետաքրքրված են հատկապես զբոսաշրջիկները։ Մարդիկ ջրում ու ջրվում են հենց լճում։ Աննա Թամրազյան, Հարություն Տոլանյան, Եկեղեցական կյանք։